Այս ծրագիրը սկսվել է մոտ 20 տարի առաջ, 2000 թվականին, նախկին պետքարտուղարի տեղակալ Ջուլիա Տավթի կողմից, փախստականների, բնակչության և միգրացիայի վարչության հիմնադրամ, որը աջակցելու էր փախստականների օգնությանը և պաշտպանվածությանը ուղղված ջանքերին։ Հայաստանը այս հիմնադրամից ֆինանսավորում ստանում է 2013 թվականից ի վեր։ Ես Հակոբ Կազանջյանն եմ, Սուրիայում տեղափոխվել եմ 2006 թվականին։ 2017 թվականին հիմնադրեցինք Y-Source կազմակերպությունը, որը զբաղվի վեբսայթերի ծրագրավորմամբ և դիզայնով և այլ վեբծառայություններով։ Այդ ընթացքում, որպես սկսնակ ընկերություն, դժվար եղավ կապված ֆինանսական վաճառները, կապված շուկայի մրցակցությունները, դժվարություններ ունեցանք որակավոր գիտակից աշխատակիցներ գտնել։ Գործընկերներու միջոցով դեղեկացա Սիրիայերու գենսապայմաններու պարլաման ծրագրի մասին, որ կիրառվեր ԱՄԱ-ի կողմէ, և ծանոթանալով Գուրքենին հետ, խորհրդաշրջան անցնելով, համոզվեցանք, որ մենք կընանք իրար հետ համագործակցել, և այդ ծրագրին դիմելով ստացանք տրամաշնորը, և Գուրքենին հետ արդեն 6 ամիս է աշխատինք, և ծրագրի ավարտին մեջ պիտի շարունակենք աշխատել։ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության հետ համագործակցել մեզ առաջարկեց ՄԱԿ-ի փախստականների գրասենյակը։ Մենք առաջարկով մոտեցանք ընկերակցությանը և նրանք մեծ պատրաստակամությամբ և ոգևորությամբ ընդունեցին մեր առաջարկը։ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցությունը շատ քոհ է և հավարարված է Սիրիահայերի գենսապայմանների բարելավման ծրագրից, որը մենք սարեցինք Ամերիկայի տեսպանադան հետ։ Փախստականների մեծակույն խնդիր, երբ որ նոր երկիր գերտան, աշխատանք գտնելու հարցն է։ Այս ծրագրի միջոցով մենք կարողացանք 10 պրոֆեսիոնալների ապահովել 6 ամսվա աշխատանքային փորձով։ Եվ սրանց մեծ մասը արդեն իսկ մշտական աշխատանքի են անցել այդ նույն վայրում։ Մյուսները մենք վստահ ենք, որ իրենց ցերկերած փորձի արդյունքով կկարողանան ուրիշ տեղեր աշխատանք գտնել։ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության Այնիլյանների անվան կլինիկան շատ բարձր է գնահատում այս ծրագիրը, որը հնարավորություն ընձեռնեց 6 ամսվա ընթացքում ծանոթանալ Սիրիահայ ատամնաբուժ Տիգրան Տիգրանյանի մասնագիտական հմտություններին և ծրագրի ավարտից հետո որոշում կայացվեց նրան ընդունել աշխատանքի։ Թիմեցինք ավետարանչական կազմակերպության, որ Սիրիայերու ինտեգրման ծրագիր ունեին, և իրենք մեզ ընտարաչեցին։ Իրենց հովանավորությամբ ես ընդգրկեցի Դիգին Համեստ Խանում Ղազարյանը։ Հուսով ենք, որ հետագայում մենք կարողանանք շարունակել մեր համագործակցությունը ընկերակցության և տեղական այլ կազմակերպությունների հետ աջակցելու համար Հայաստանում փախստականներին։ Ես շատ բարձր կքննարկեմ այս համագործակցություն ամերիկյան տեսպանադան հետ, և մենք կակնկալենք, որ այս համագործակցությունը շարունակվի և նաև զարգանա։ Իմ կյանքը վստահ որ դեպի լավը փոխվա այս ծրագրի միջոցով, քանի աշխատանք կդա վերջապես։ Շնորհակալ եմ այս ծրագրին, որի միջոցով ես հիմա կարողանամ Հայաստան ապրել և շատ հանգիստ միջավայրի մեջ աշխատել։